Հարգելի պատգամավորներ, կարող ենք սկսել արտահերթ նիստի աշխատանքը, այժմ քվեարկության ենք դնում 3 քննարկված նախագիծը։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված եկամտային հարկի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին և շահութահարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հրանտ Բագրատյան, խնդրեմ։ Հարգելի խորհրդարան, մեզ չի բացատրվել այս օրենքը ինչի համար, ոնց կարա լինի այս օրենքը։ Սա փաստորեն աշխատուժի տեղաշարժի նկատմամբ հարկ է, ավելի շուտ։ Իսկ եթե գրանցվում են, կապալ են անում, վճարվում են որպես այստեղի հարկատու, ապա այն չի, ինչ որ կառավարությունն ասում։ Ամենայն հավանականությամբ մարդիկ պիտի 13% Ռուսաստանում ուզեն, 13% այստեղ, տենց էլ կլինի։ Եվ այդ երկուսի գումարը իրոք անում է 26, պլյուս 42% Ռուսաստանում։ Արդյունքը կլինի, որ մարդիկ արդեն լրիվ կգնան, ավելի մեծ թափով։ Սա հակասում է ԵՏՄ-ի պայմանագրին, սա չի կարող դուր գալ ԵՏՄ-ն ստորագրած մյուս երկրների ղեկավարներին, սա խուլիգանություն է։ Եվ երկրորդը, կա ԵՏՄ-ի դատարան, կարելի է դիմել դատարան նույնիսկ։ Ասեմ նաև, որ այս օրենքով դուք ուզում եք ասեք հայ ժողովուրդ, ձեր համար նույնիսկ ԵՏՄ-ը չկա, ոչ միայն Եվրոպան չկա, այլ ԵՏՄ-ն էլ չկա, որովհետև երեք հարցերին տված ոչ մեկին հստակ չեմ բացատրել։ Մենք այնքան ֆանտազիա ունենք տնտեսագիտական, որ իմանանք որն է ճիշտ, որը ճիշտ չի։ Առաջարկում եմ չանել այս բանը, կփոշմանեմ։ Վարման կարգի վերաբերյալ որևէ բան չլսեցինք։ Միքայել Մելքումյան։ Հարգելի գործընկերներ, երեք շատ բուրն անցավ քննարկումը, բոլորիս հայտնի է։ Ասեմ ձեզ, որ մեր կողմից եղան բավականին հարցադրումներ կապված այն ամբողջական տեղեկատվության ապահովման համար, որ կառավարությունը այդպես էլ չներկայացրեց, խոսքը գնում է օրենքի կիրառման ռիսկերի մասին, ինչ ծավալների մասին է խոսքը, քանի աշխատող է գնում արտագնա աշխատանքի Ռուսաստան, պետական բյուջեն ինչ պետք է ստանա, եթե մենք չունենք այդ գնահատականը սպասումների, մենք չենք կարող կողմ քվեարկել, եթե կառավարությունը միջև երկրորդ ընթերցում կբերի, մենք կտեսնենք, նորից քննարկենք, այս փուլում մենք միանշանակ ձեռնպահ ենք քվեարկում այս օրենսդրական նախաձեռնությունը։ Հովհաննես Մարգարյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, իհարկե իմ հարցը չի վերաբերելու քվեարկվող օրենքի նախագծին, բայց ելնելով այդ հարցի կարևորությունից, քանի որ վերջին օրերս իրարամեջ տեղեկատվություններ է տարածվում, մասնավորապես մամուլում, կապված հայ-վրացական հարաբերությունների հետ, վերջին զարգացումների հետ, ես կուզենայի որոշակի մարմնամասնություններ, եթե կարելի է, մենք իրազեկվենք և ավելին, պարոն Սարգսյան, պատրաստակամ ենք, եթե անհրաժեշտություն կա, նաև կազմակերպենք հայ-վրացական պատգամավորական բարեկամական խմբի հանդիպումներ, որպեսզի մենք կարողանանք ըստ էության այն, ինչի մասին գրվում է, թե իշքանով է իրականություն, ինչ է պատահել, ավելի մանրամասները բոլորին է հետաքրքրում։ Շնորհակալ։ Որևէ բան չի պատահել, քվեարկություն։ Կներեք, Լևոն Զուրաբյան, խնդրեմ։ Ես իսկապես խոսելու եմ Վարման կարգի վերաբերյալ, որովհետև այսպես գործերը չեն վարում, կառավարությունը իսկապես անարգանք է ցուցաբերում ազգային ժողովի նկատմամբ, սա ինչ-որ մի աֆերայի է նմանվում, որովհետև 5-7 օրը մենք ունեինք մի նախագիծ, որից հետո ոչ մի հրապարակում չի եղել այս արտահերթ նիստի օրակարգի մասին, իսկ հետո վերջին օրով բերել են այս տնտեսական օրենքը, ժամանակ չտալով, որ մենք լուրջ քննարկենք դա, լուրջ ուսումնասիրենք դա, և չտալով բոլոր պատշաճ հիմնավորումները և տեղեկանքները։ Եվ ես կոչ եմ անում բոլորիդ, եթե արժանապատվություն ունենք որպես ազգային ժողովի պատգամավորներ, այս քննարկությամբ մերժենք կառավարության նման գործելավոճը։ Արժանապատվությունից քիչ խոսեք, Արծիկ Մինասյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իսկապես աղավաղված տեսքով է ներկայացնում այս օրինագիծը, հատկապես
լրատվական միջոցներում եւ նաեւ առանձին դեպքերում անձանց կողմից ովքեր որ միայն վատն ուզում տեսնեն։ Իրականության մեջ այս նախագիծը վատը չի, հակառակ լավ նախագիծ, այն թերությունները, որոնք որ կան, այո, պետք է լրացվեն առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում։ Եվ խնդրում եմ բոլոր գործընկերներին, չասենք բաներ, որոնք որ իրականում այս նախագծում չկան եւ բացասական ազդեցություն են թողնում հանրության մոտ, զարգացնենք նախագիծը, բայց մի կտրուկ մերժեք։ Հետևաբար կարծում եմ, որ դեմ չի կարելի քննարկել այս նախագծին։ Ռուբիկ Հակոբյան, բարի լույս։ Ես ուզում եմ փաստել, արձանագրել, որ կրկնվում է տխուր ավանդույթ, որը ի սկզբանե դատապարտված է ձախողման։ Նախագծեր, որոնք այս ընթացքում ունեցել են, որոնք բերվել են խորհրդարան առանց անհրաժեշտ ընթացակարգ անցնելու, թաքուն, ոչ հրապարակային, ոչ ամբողջությամբ ամուսիչ բացատրություններ ստանալու խորհրդարանը, շատ բնական է, որ պետք է բացասական լինի վերաբերմունքը։ Խնդիրը այն չի, թե սագիշ քաղաքական շեշտադրումներ ունի, խնդիրը այն է, որ այսպես չի կարելի աշխատել։ Դու գիտեք, որ դա շատ լուրջ նախագիծ է, գիտեք, որ սա ամբողջ հասարակության շահերն են, ինչ որտեղ առնչվում են շահերին, եւ եթե բերում եք ընթացս ոտքի վրա, եւ այստեղ կոչ են կանում, որ իբրտը չգիտեմ, չի կարելի այսպես։ Եվ այս դեմը, մենք դեմ ենք քվեարկելու, ասեմ խմբավորությունը, այս դեմը նախ եւ առաջ պայմանավորված այն ընթացակարգով, ինչով ապրեց խորհրդարանը այս երկու օրերի ընթացքում։ Շնորհակալություն։ Նաիրա Զորաբյան, շնորհակալություն։ Այն, որ նախագիծը հանրության մեջ բացարձակապես սխալ է ընկալվել, եւ այդտեղ, այո, միգուցե եւ խորհրդարանը իր մեղքը ունի, որ չկարողացավ նաեւ կառավարության ներկայացուցիչը հավուր պատշաճի ներկայացնել, թե իրականում նախագիծը ինչի մասին է, դա կա, բայց ես խորհուրդ եմ տալիս քաղաքական ուժերի ներկայացուցիչներին գնահատականներ չտալ այն քաղաքական ուժերին, ովքեր առաջնորդվում են իրենց սկզբունքներով եւ իրենց տեսլականներով, իրենց մոտեցումներով, եւ կոչեր չանել արժանապատվությունների եւ այլն։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ քվեարկում է այնպես, ինչպես հարմար է գտնում, եւ եթե կան քաղաքական ուժեր, որոնք այլ կերպ են հասկացել նախագիծը, կամ այլ կերպ են ցանկացել հասկանալ, կամ իրենց այլ կերպ է պետք եղել ցանկանալ հասկանալ, դա չի նշանակում, որ պիտի մոլորեցնել հանրությանը։ Նախագիծը բացարձակապես այլ բանի մասին է, ինչ որ երեք քննարկվում էր այսօր, եւ կրկնում եմ, պետք չէ հանրության առաջ Խաչատուր Քոքոբելյան, նախ առաջինը, իրոք որ կառավարությունը շուտ ապուտա բերել եւ դրա կարիքը չկար, բայց ինձ դա չի զարմացնում, զարմացնում է այս օրենքի երեկվա պատեթավորումը, թե մամուլով ներկայացնելու առումով, թե ինչու չի այստեղ ելույթների 90%-ը, չեմ կարող չնշել, որ իրոք կապ չունեն այս օրենքի նախագծի հետ։ Եվ այնուհանդերձ չի կարելի վախենալ ոչ որ մի երկրում մարդիկ հարկեր վճարեն, եւ չպետի վախենալ դա ասելուց։ Իհարկե խնդրահարույց լուրջ խնդիրներ կա, եւ խնդրում եմ եւ հորդորում, որ երկրորդ ընթերցման ժամանակ ավելի մասնագիտական մոտեցում ցուցաբերենք բոլորս բառացիորեն, եւ հասկանանք ինչ ենք շահում։ Կառավարությունը թող զգուշավորություն ավելորդ ցուցաբերի եւ հստակ ասի, թե մենք ինչ ենք ստանալու։ Մենք չպետք է գնահատենք, թե ինչ է կորցնելու Եվրասիական միությունը, մենք պետք է գնահատենք, թե ինչ ենք ստանալու մենք։ Շնորհակալություն։ Հերինե Բիշարյան, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այստեղ նստած են տարբեր քաղաքական ուժեր, եւ դա բնական է, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր տեսակետն ու մոտեցումը պետք է ունենա։ Չգիտեմ ինչու ամեն մաս իր կարծիքն ասելուց առաջ դաս է տալիս այն քաղաքական ուժերին, որոնք ունեն այլ կարծիքներ, եւ այստեղ հենց կարծիքների բախման միջավայր է եւ տեսակետների ու մոտեցումների։ Ծամեր պետք չի տանել դիմացի քաղաքական ուժի կարծիքը լսելիս, պարզապես բոլորիս համար անընդունելի է, ինչպես շահութահարկի մասին օրենքի օրենքը այսուհետ, որը նորից բերվեց արտահերթով, նորից այսպես 24 ժամյա ռեժիմով հրամցրեցին։ Այո, կառավարության ոչ կոմպիտենտ ձեռագիր է, անընդունելի է այս տարբերակով բերել նախագծեր, եթե շատ կարևոր է, ապա գրագետ փաթեթով ներկայացրեք եւ այստեղ,
եւ ընդհանրապես հանրությանը, ինչի մասն է խոսքը, այս ձևով բոլորս էլ դեմ ենք սրան։ Վարդան Այվազյան։ Շնորհակալություն, բարև ձեզ բոլորին։ Նախ առաջինը սկսեմ արժանապատվության։ Ես խնդրում եմ խոսի մարդը, որ սեփական արժանապատվություն եւ քաղաքական արժանապատվություն ունի, ոչ թե արժանապատվություն դասեր տա մեզի։ Ես ցավում եմ դրա համար եւ կորեկտ արտահայտեք սրանից, հետո որպեսզի կորեկտ պատասխաններ ստանաք։ Սա առաջի խնդիրը։ Երկրորդը, իսկ դաստվող գործընկերներին խնդրում եմ հիշեցնել նաեւ մեր քաղաքական ուժին։ Միջազգային պայմանագրին միշտ վեր է ընդունված մեր օրենքներից, եւ ցանկացած պարագայում, եթե միջազգային իրավունքի կամ Եվրասիական միության տնտեսական որևէ համաձայնագիր կխախտվի, ապա ցանկացած պահում օրենքը չի աշխատում, աշխատում է Եվրասիական կոդը։ Եվ խնդրում եմ կարդացեք երկակի հարկման հետ կապված։ Որևէ մեկ բան չի տեղի ունեմ, պարզապես մենք հնարավորություն ենք ստեղծում մեր ռեզիդենտներին ընտրություն կատարելու այս հարկերում, չէ՞ վճարեն այլտեղ, թե այստեղ։ Եզանտակ հորդման գալ չի գալիս։ Դրա համար ասում եմ, քաղաքական ուժը, հանրապետականը կողմ է քվեարկելու, հավատալով, որ հայկական թե սփյուռքը, թե նաև այդ հնարավորությունը Հայաստանին լրացուցիչ հնարավորություններ կստեղծի։ Վահրամ Բաղդասարյան։ Հարգելի գործընկերներ, բնականաբար ևս մեկ անգամ համոզվում ենք, որ ով չի ցանկանում, ցանկություն չունի հասկանալու, նա չի հասկանում եւ ապակտեղ տեղեկատվություն է տալի եւ հանրությանը եւ մամուլին։ Օրենքը մասնագիտական տեսակետից բավականին հաջողված օրենք է։ Եթե բողոքներ կան ընթացակարգի հետ կապված, դա այլ խնդիր է, դրա համար չի կարելի վնասել օրենքը։ Այդ իսկ պատճառով մենք ունենք ժամանակ առաջինից երկրորդ ընթերցում։ Եթե կան ինչ-որ տարաձայնություններ, ճշտելու բաներ, դրա համար պետք չի կոչանալ օրենքը վնասել։ Եվ մենք բոլորս կողմ ենք քվեարկելու հանրապետական խմբակցությունը, եւ խորհուրդ եմ տալու, որ դուք նույնպես կողմ քվեարկեք եւ չվնասեք օրենքը ձեր ամբիցիաների պատճառով։ Եվ գնահատականներ խնդրում եմ մեկնչեցնել։ Գիտեք, որ մենք ավելի հնարավորություն ունենք գնահատականներ տալու։ Օրենքը բավականին հաջողված օրենք է, մենք կողմ ենք քվեարկելու, եթե կան ընդհասակարգային խնդիր, կարելի է դրա քննարկել ապագայում։ Քվեարկություն։ Կողմ 64, դեմ 16, ձեռնպակ 21, որոշումն ընդունվել է։ Կողմ 65։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ ընդհատված հարցից հետո քննարկելու են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիրքը հաստատելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ կառավարության կողմից ներկայացված